Եթերում պաշտպանության, նախարարության, տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության Զինուժ հեռուստացրագրի շաբաթօրյա թողարկումն է, բարև ձեզ։ 1993 թվականին ազատագրվեց Քարվաճարը։ Այդ կապակցությամբ ապրիլի 5-ին տեղի ունեցան միջոցառումներ նվիրված հայոց հնամենի հողի ազատագրման 20-ամյակին։ Նշենք, որ միջոցառումներին մասնակցել են բազմաթիվ բարձրաստիճան հյուրեր։ 20 տարի առաջ էր, երբ ազատագրվեց հայոց նախնյաց սրբազան հողը, Քարվաճարի տարածաշրջանը։ Այդ հաղթանակը հեշտ չտրվեց, այն ձեռք բերվեց մեծ զողություններով, մարտական դժվարին գործողություններով։ Զոհվեցին պայքարի ելած շատ ու շատ մարտիկներ, և պատահական չէ, որ Քարվաճարի ազատագրման 20-րդ տարեդարձին նվիրված միջոցառումները մեկնարկեցին քաղաքի մուտքի մոտ տեղակայված հուշակոթողին ծաղիկներ ու ծաղկեփսակներ դնելով, ոգեկոչելով և հարգանքի տուրք մատուցելով մարտի դաշտում ընկած հայորդիների հիշատակին։ Այնուհետև միջոցառման մասնակիցները Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը, զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը, Արցախի պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Մովսես Հակոբյանը, Արցախի թեմի առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը, ինչպես նաև բարձրաստիճան սպաներ և ազատամարտիկներ ներկա գտնվեցին Քարվաճարի ազատագրման 20-ամյակին նվիրված հանդիսավոր նիստին։ Այդ հաղթական օրերից անցել է 20 տարի, բայց ելույթ ունեցողների խոսքերում կարմիր թելի պես անցնում էր այդ փոթորկոտ օրերի նկարագրությունը, ազատամարտիկների հերոսական սխրանքներն ու հաղթանակի բերկրանքը։ Անցել է 20 տարի, Քարվաճարի սահմաններն անարիք են կրկին, քանզի հողն է սուրբ և մեր ոգին է անկոտրում։ Այս տոնը համայն հայության տոնն է, և հպարտությամբ ու ոգևորությամբ ենք բոլորս համակվում, որովհետև Քարվաճարի ազատագրումը մեր նորագույն պատմության փայլուն էջերից է։ 20 տարի առաջ այս օրերին ազատագրվեց պատմական Արցախի անբաժան մաս կազմող ծառգավառը։ Նախ եւ առաջ մենք հյուսիսային ուղղությամբ անսասան կապ հաստատեցինք Մայր Հայաստանի հետ։ Մենք արդեն իսկ այդ օրերին կայուն հիմքեր ստեղծեցինք մեր պետականության զարգացման համար։ Արցախյան ազատամարտի տարեգրությունը հարուստ է հերոսական դրվագներով։ Նորագույն այդ պատմության էջերում իր առանձնահատուկ տեղն ունի Քարվաճարի ազատագրումը, որն առանձնանում է գրագետ ռազմավարությամբ մշակված գործողություններով։ Այդպիսի օպերացիաներից է Քարվաճարի ազատագրման օպերացիան, որտեղ որ մենք բոլորս միասին եւ օպերացիայի մասնակիցները հրամանատարական կազմի նմուտ ղեկավարմամբ եւ զինվորների անձնազոհ գործունեությամբ, գործողություններով կարողացան այսքան դժվարին, բարդ բնակլիմայական աշխարհագրական պայմաններում կարճ ժամանակահատվածում ազատագրել։ Հանդիսավոր միջոցառման ավարտին Արցախի սահմանները պաշտպանելիս ցուցաբերած խիզախության համար և Քարվաճարի ազատագրման 20-ամյակի կապակցությամբ մի խումբ զինծառայողներ, ազատամարտիկներ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի հրամանագրերով, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի և Արցախի պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Մովսես Հակոբյանի հրամաններով, պարգևատրվեցին մեդալներով, պատվոգրերով և արժեքավոր նվերներով։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովն ապրիլի 4-ին պաշտպանության նախարարության վարչական համալիրում մասնակցել են զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ լեյտենանտ Ստեփան Գալստյանի զեկույց հաշվետվության ու կնդրմանը։ Մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ լեյտենանտ Ստեփան Գալստյանի զեկույց հաշվետվության ու կնդրմանը ներկա էին նաև Հայաստանի Հանրապետության պաշտպանության փոխնախարարները, զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալները, պաշտպանության նախարարության զինված ուժերի և զինված ուժերի գլխավոր շտաբի վարչությունների և առանձին բաժինների պետերը։ Ստեփան Գալստյանը ներկայացրեց իր ենթակայությամբ գործող ավիացիոն, հակաօդային պաշտպանության և ռադիոէլեկտրոնային պայքարի զորամասերում սպառազինության և միջոցների համալրման, արդիականացման և վերազինման, անձնակազմի մարդունակության բարձրացման և բարեհոգեբանական մթնոլորտի առողջացման, սպայակազմի պատրաստվածության և մասնագիտական ունակությունների կատարելագործման, ինչպես նաև իրականացված շինարական աշխատանքների վերաբերյալ հաշվետվությունը։ Զեկույցի ավարտին պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը տվեց մի շարք հանձնարարականներ հետագա աշխատանքներն առավել արդյունավետորեն իրականացնելու համար։ Նախարարը նշեց նաև, որ առաջիկա տարիներին կվերակառուցվեն և համապատասխան սարքավորումներով կհամալրվեն զինված ուժերի բոլոր զորամասերի շարահրապարակները և մարզահրապարակները։
Իսկ մինչ հաշվետվությունը պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ լեյտենանտ Ստեփան Գալստյանի ուղեկցությամբ ապրիլի 3-ին եղել է նրա ենթակայության որոշ զորամասերում։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարն այդ զորաբաժանումներում տեղում ծանոթացել է ծառայության կազմակերպմանը, խնդիրներին ու կատարված աշխատանքներին։ Այսի ընթացքում պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը ավիացիոն, հակաօդային պաշտպանության և ռադիոէլեկտրոնային պայքարի որոշ զորամասերում ծանոթացել է զինծառայողների մարտական պատրաստությանն ու սոցիալ-կենցաղային պայմաններին, շրջել տարածքներում և համապատասխան անձանց հետ քննարկել ինչպես առօրյա ծառայությանը, այնպես էլ զորամասերում սպառազինության և միջոցների համալրմանը, արդիականացմանը և վերազինմանը, անձնակազմի մարտունակության բարձրացմանը և սպայակազմի պատրաստվածությանն ու մասնագիտական ունակությունների կատարելագործմանը, ինչպես նաև իրականացված և իրականացվելիք շինարական աշխատանքներին առնչվող խնդիրներ։ Զորամասերի խնդիրներին ու պայմաններին ծանոթանալով և զրուցելով զինանձնակազմերի հետ, Սեյրան Օհանյանը կարևորել է յուրաքանչյուր ստորաբաժանման դերը զինված ուժերը մարտունակ պահելու գործում։ Ապրիլի 1-ին լրացավ Արմենակ Խամփերյանցի անվան ռազմական ավիացիոն ինստիտուտի կազմավորման հոբելյանական 20-րդ տարեդարձը։ Այդ կապակցությամբ ջերմորեն շնորհավորելով ռազմաուսումնական հաստատության դասախոսական և կուրսանտական անձնակազմին ձեր ուշադրությանն եք ներկայացնում տարեդարձի արդիվ այսօր ինստիտուտում տեղի ունեցած հանդիսավոր միջոցառման մասին պատմող տեսանյութը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Մարշալ Արմենակ Խամփերյանցի անվան ռազմավիացիոն ինստիտուտը միակ նմանաբնույթ հաստատությունն է Հանրապետությունում, որտեղ համապատասխան մասնագետներ են պատրաստվում ռազմավիացիոն ուժերի, հակաօդային պաշտպանության և կապի զորքերի համար։ 1993 թվականի ապրիլի 1-ից գործող ռազմաավիացիոն թռիչքատեխնիկական ուսումնարանի հենքի վրա ձևավորված ինստիտուտի հիմնադիրը հանդիսացավ այսօր արդեն գնդապետ Դանիել Բալայանը, ով կամաթի ակամա դարձավ նաև Հայաստանում ուսանած զինվորական օդաչուների առաջին ուսուցիչը։ Գործնեության 20 տարիների ընթացքում ինստիտուտը վերանորոգվել և արդի պահանջներին համահունչ ապահովվել է ուսումնական վարժասարքերով, լինգաֆոնային և համակարգչային տեխնիկայով։ Ուսման ընթացքում ֆիզիկայի և մաթեմատիկայի խորացված ուսմանը զուգահեռ կուրսանտները յուրացնում են նաև հանրակրթական բազմաթիվ առարկաներ, սովորում են գործածել ենթակա տեխնիկական միջոցները, ուսումնասիրում են ինքնաթիռների և ուղաթիռների աերոդինամիկան, կառուցվածքն ու շահագործման կանոնները։ Այս ամենի նպատակը կուրսանտներին առավել համապարփակ գիտելիքներ հաղորդելն է, գիտելիքներ, որոնք և հանդիսանալու են ռազմաութային ուժերի, կապի և հակաօդային պաշտպանության զորքերի ապագա սպայակազմի բարձր մասնագիտական պրոֆեսիոնալիզմի գրավականը։ Եվ ահա այսօր ռազմական առաջին ուսումնական հաստատության ինստիտուտի ղեկավար կազմը, վետերան դասախոսներն ու բուհի շրջանավարտները մեկտեղվել էին նշելու բուհի կազմավորման 20-րդ տարեդարձը։ Նրանց շնորհավորելու նպատակով բուհում հյուրընկալվել էին նաև պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը, փոխնախարարներ Դավիթ Տոնոյանը և Արան Ազարյանը, բարձրաստիճան զինվորականներ, օտարերկրյա դիվանագիտական ներկայացուցչությունների ռազմական կցորդներ, հյուրեր։ Դիմելով հանդիսության մասնակիցներին ինստիտուտի պետ գնդապետ Դանիել Բալայանն անդրադարձավ ռազմական ուսումնական հաստատության կազմավորման պատմությանը, ներկայացրեց ռազմաուսումնական հաստատության անցած տարիների ձեռքբերումներն ու հաջողությունները։ Տարեդարձի կապակցությամբ իր և պաշտպանության նախարարության ղեկավարության անունից շնորհավորելով ռազմական ավիացիոն ինստիտուտի ղեկավար, դասախոսական և կուրսանտական կազմին, Սեյրան Օհանյանը բարձր գնահատեց ինստիտուտի դերը, ռազմական ավիացիայի, կապի և հակաօդային պաշտպանության զորատեսակները հմուտ և արհեստավարժ կադրերով համալրելու գործում։ Բանակաշինության և մարտական պատրաստության բարձրացման գործում կարևորելով ռազմաուսումնական հաստատության ներդրած ավանդը, Սեյրան Օհանյանն իր գնահատանքի խոսքն ուղեց ինստիտուտի ամբողջ անձնակազմին, հավելելով, որ ռազմաուսումնական հաստատության ղեկավարության, դասախոսական կազմի և շնորհաշատ կուրսանտների ջանքերի շնորհիվ այսօր արդեն ռազմական կրթօջախը վերածվել է գիտանորարարական յուրօրինակ կենտրոնի։ Արմենակ Խամփերյանցի անվան ռազմաավիացիոն ինստիտուտի դերը դժվար է գերագնահատել մեր զինված ուժերի համակարգում և պետության անվտանգության ապահովման գործում։ Այսօր արդեն վստահաբար կարելի է ասել, որ ռազմական այս կրթօջախը ժամանակակից ռազմարվեստի հիմուտ մասնագետների պատրաստման կենտրոն է, ունի ուսումնատեխնիկական հարուստ հնարավորություններ և փորձառու պրոֆեսորադասախոսական ու հրամանատարական կազմ։
Հանդիսավոր միջոցառման ավարտին տեղի ունեցավ պարգևատրման արարողություն, որի ընթացքում Պաշտպանության նախարարի հրամանով Ռազմավիացիոն ինստիտուտի ղեկավար կազմի մի շարք անդամներ, դասախոսներ և կուրսանտներ պարգևատրվեցին Նելսոն Ստեփանյան դրաստամատ կանայան գերատեսչական մեդալներով, արժեքավոր նվերներով և պատվոգրերով։ Շարունակում ենք թողարկումը։ Օրերս զինված ուժերի 4-րդ մանրակային զորամիավորման զորամասերից մեկում մարտական հերթափոխ էր։ Սահմանամերձ բարձր լեռնային գոտում տեղակայված հենակետերի դիրքապահներին փոխարինեցին ծառայակիցները։ Մեր նկարանով խումբը հետևել է հերթափոխի ընթացքին, ինչպես նաև եղել մարտական դիրքերում։ Գնդապետ Ալեքսանդր Ցականյանի հրամանատարությամբ գործող զորամասի անձնակազմը, ժամկետային և պայմանագրային զինծառայողները շուրջօրյա մարտական հերթապահություն են իրականացնում բարձր լեռնային գոտում Հանրապետության հյուսիս-արևելյան ուղությամբ։ Մարտի 29-ին առավոտյան տողանի ժամանակ դիրքեր բարձրանալուց առաջ սպայակազմին և մարտական հաշվարկներին տրվեցին վերջին հրահանգները և ցուցումները։ Հակառակորդի հետ անմիջական շփման գիծը անցնում է լեռներով, իսկ շուրջօրյա մարտական հերթապահությունն իրականացվում է բնակլիմայական ցրտաշունչ պայմաններում։ Մարտական հերթափոխին նախորդում է շարային ստուգատեսը և զինծառայողները պարտադիր բուժզնման են ենթարկվում, քանի որ իրենց ծառայողական պարտականությունները կատարում են ծովի մակերևույթից 3000 մետրից ավել բարձրության վրա և տղաները երթվում են անձնվիրաբար պաշտպանել հայրենիքի սահմանները։ Զորամասը արժանի մարտական ուղի է անցել, այսօր էլ հրամկազմի շարքերում են մեր այն առաջին ռազմիկները, ովքեր 90-ականների սկզբին բարդ ռելև ունեցող տեղանքի բարձունքները, լեռները, խաղաղ բնակավայրերը պաշտպանում էին թշնամու հրոսակների ոտնձգություններից։ Այսօր այդ նույն գործառույթները նրանք իրականացնում են հայ ռազմիկների նոր սերնդի հետ, որին և փոխանցում են մարտական գործողությունների ժամանակ ձեռք բերած փորձը։ Պայմանագրային զինծառայողների շատերն էլ սահմանագիծը պաշտպանում են տարիներ շարունակ, և յուրաքանչյուր հերթափոխ նրանց համար առանձնահատուկ նշանակություն ունի։ Յուրաքանչյուր մարտական հերթապահության հերթափոխ իրականացում և անցեկացում տոնական տրամադրությամբ, ցանկանում եմ նշել, որ ստորաբաժանումները իրականացնում են հերթապահությունը բարդ կլիմայական և ռելիեֆային պայմաններում և անկախ առաջացած ու բնական խոչընդոտներից և դժվարություններից մշտապես կատարելագործվում են հենակետերի ինժեներական առումով, անձնակազմը մշտապես զգոն է և պատրաստ է կատարելու իր առջև դրված բոլոր խնդիրները։ Հենակետը ծովի մակերևույթից մոտ 3200 մետր բարձրության վրա է։ Արարողակարգի համաձայն փոխարինվող անձնակազմը և նոր ժամանած մարտական հաշվարկները շարվում են միմյանց դեմ։ Հերթափոխն իրականացվում է հանդիսավորությամբ, հայ մարտիկներին, հայրենյաց եզերքի պաշտպաններին վայել խրոխտությամբ ու բարձր ոգով։ Բոլոր մարտական հաշվարկները հստակ են կատարում իրենց պարտականությունները։ Մթնոլորտը հենակետում գործնական է ու տղաների համար սովորական։ Մարտական հաշվարկները ստանձնում են սահմանագծի իրենց վստահված հատվածի պահպանությունը։ Խստաշունչ ձմռան ամիսներից հետո եղանակը մի փոքր մեղմացել է։ Սրտահարվելու վտանգը մեր զինծառայողներին կարծես թե չի սպառնում, սակայն բոլոր դեպքերում երկար ժամանակ քայլել խրամուղիներով և հենակետին հարող տարածքով ապահովելով բարձունքի անվտանգությունը առայժմ դժվար է։ Սակայն հայ զինվորը շատ ավելի բարդ խոչընդոտներ է հաղթահարել։ Դիմացի բարձունքներին էլ ծվարած հակառակորդը բազմից է համոզվել, որ իր դիմաց ոգով շատ ավելի ուժեղ ու տոկուն մարտիկներ են կանգնած։ Անձնակազմը մարտունակ է և ունակ է կատարելու իրեն հանձնարարված մարտական խնդիրը։ Այս մարտական հենակետում կարող են հերթապահել միայն համապատասխան բարոյահոգեբանական հատկանիշներով և ունակություններով օժտված դիրքապահները։ Հայտնվելով նրանց շրջանում, հետևելով տղաների դիրքային ծառայությանը, զրուցելով հայրենյաց հեռավոր եզերքի պաշտպանների հետ, մեկ անգամ ևս համոզվում ես, որ անլուծելի մարտական խնդիրներ հայ զինվորի համար գոյություն չունեն։ Խորհրդային միության ժամանակներում ոչ ոք իհարկե չէր պատկերացնում, որ այս վայրերում լեռան գագաթներին անհրաժեշտ կլինի մեծաքանակ ուժերով պաշտպանել հայոց սահմանը։ Պրոֆեսիոնալ լեռնագնացների համար սա իհարկե հոգեհարազատ միջավայր է, սակայն Հանրապետության զինված ուժերի առավել մարտունակ ստորաբաժանումները բազմիցս ապացուցել են, որ ամենահմուտ և լեռնագնացներ են և թշնամուն արժանի հակահարված տալու պատրաստ զինվորականներ։ Հենց այս ծանրակշիր հանգամանքով է պայմանավորված հայոց լեռների անդորը, որտեղ արդեն 20 տարի է, ինչ դադարել են մարտական գործողությունները, իսկ ստորոտում մեր խաղաղ բնակավայրերում շարունակվում է բնականոն կյանքը։
Մեր տեսանյութի հերոսը Հյուսիսարևելյան սահմանագծում պայմանագրային հիմունքներով զինծառայություն իրականացնող Անդրանիկ Կոկչյանն է։ Նրա ծառայողական ու ընտանեկան առօրյային անդրադարձել է իմ գործընկերն Այրա Համբարձումյանը։ Բարձրադիր հրամատներից այսպիսի տեսարան է բացվում։ Ու բնության անդորը խաթարում է աղստևի աշխույժ շաղակրատանքը։ Դարեր են անցել այն օրերից, երբ այս ժայռերի բարձրաբերձ կատարներին գարդմանքի և ուտիքի իշխաններն էին տիրում։ Երբ աղստևի ափերին մարսպետունյաց քաջերը թեժ մարտերում մի ծաղկով գարուն էին բերում։ Իսկ միթե մի ծաղկով գարուն է գալիս։ Երբեմն դժվար է հավատալ պատմության առեղծվածին, բայց այն, ինչ տեսնում ես սեփական աչքերով, այն, ինչ լսում ես ումկերով, երբ ամեն ինչ շոշափելիորեն իրական է, հին առասպելն անգամ փոշիանում է։ Գուցե դարեր հետո մեր հաջորդները ևս մեր այս օրը, որ պիտի պատմություն դառնա, առասպել համարեն։ Գարունն իր հետ նոր վարուցանք է բերում։ Ձմռան խորքնից արթնանում է հողն ու նորից պատրաստ է իր տակ ծոցի մեջ սերմ ու ծիլ ընդունելուն, տունկերը գուրգուրելուն ու աշնանն արևահամ բերք տալուն։ Աղստևը աշխույժ քրքջոցով արտ ու դաշտերին իր կենարար համբույրը տալով վազում է արագ ու հատում սահմանը, Հայաստանի ու Ադրբեջանի պետական սահմանը։ Աշխարհագրագետի համար սա պետական սահման է, իսկ զինվորականի համար, ով օր ու գիշեր շարունակ դիտակետում կանգնած է զենք նուսին, առջևում հակառակորդը, և աղստևն է նրա միակ զրուցակիցը, երազանքների ու հույզերի, սպասումների ու ցավի մասին լուրջ զրույցների ընկերը, սա կյանքի ու մահվան սահմանագիծն է։ Անդրանիկ Գյոկչյանն այս հենակետի ավակն է, ծառայակիցներին ցուցումներ է տալիս, ստուգում մարտական հենակետերը։ Հայացքով հետևում եմ հերոսիս ու ակամա պոետի խոսքերն եմ հիշում։ Մահվան բեկուն այդ քնարին այդքան մոտիկ ինչ են ուզում, այդքան տխուր ու ակամա։ Պապս եղերնի ժամանակ եղել է 20 տարեկան, ու այդ ամբողջ այդ եղերնի այդ ընթացքը դերել զորի անապատներով այդ շրջել, այդ ամեն ինչը ինքը իր աչքերով տեսել է։ Բանավոր այդ զրույցը մեր մեծերի միջով եկել է հասել ինձ։ Եվ արդեն իմ գիտակից տարիներին հայրենասիրությունը դա ինձ համար դարձել է ոչ միայն խոսք, այլև գործ։ Ու այսօր էլ պատահական չէ, որ ընդունվել եմ զինծառայության, ընդունվել եմ պայմանագրային հիմունքներով զինծառայության, սա առաջի հերթին ինձ համար խորհուրդ է։ Խորհուրդը ասինքն հայրենյաց պաշտպանությունը։ Իսկ այն պահին, երբ նա խրամատում է դիրքերից ցած, հայոց շեներուն նրա տան ծուխն է ծխում։ Կինը գուցե ջերմող բալիկին է խնամ, միայնակ հոգում ընտանիքի հոգսերը։ Իսկ նա այստեղ է, լեռներում, ընտանիքից ու տնից հեռու։ Լրիվ համամիտ եմ Նժդեհյան այն խոսքին, որ ինքը այսպես է սահմանում հայրենիքը. Հայրենիքը դա ես եմ, ընտանիքս, մայրենիս, եկեղեցիս և այն տարածքները, ուր կհասնի իմ զենքի փառքը, որովհետև լինել արդար, բայց չունենալ ուժ նշանակում է լինել խեղճ, ունենալ ուժ, չունենալ արդարություն նշանակում է դա արդեն բռնություն։ Նժդեհը շատ ճիշտ է ասել, երբ որ ասում է սուրը թե գրիչը, թե մեկը թե մյուսը, ինձ համար ընդունելի են քաղաքակրթության բոլոր արժեքները, բայց դրանց համահավասար ցանկացած ասկի իհարկե, առավել ևս մենք, ինչու ոչ, պարտավոր ենք ունենալ ուժ, ուժ, որը կարող է պաշտպանել կանանց, երեխաներին, ծերերին։ Ու այսպես նրանք տասնյակ օրերով տանը չեն լինում, բայց ձավակների դաստիարակությունը չի տուժում, կնոջ աչքերում սպասման, երջանկության լույսը չի խամրում, սահմանագծում նրանք զինվոր են, իսկ այստեղ տանը սիրող ամուսին ու հոգատար հայր։ Եվ ինչպես է հաջողվում համատեղել ամենը, ինչպես է հաջողվում այդքան դժվարություն ու հոգս տեսնելով պահպանել հոգու կորովն ու հավատը։ Փաստորեն ունեմ 200 զավակ, շուտով երրորդը կծնվի, անունները մեկը դրել եմ Հակոբ, մյուսը Դավիթ, երրորդն էլ նորից տղա է լինելու, արու զավակ։ Դենց մեր տան մեջ խորհրդակցեցինք մեր ընտանիքով, երեխեքս արդեն բավականին մեծ են, 13-11 տարեկան, երկու հավանական անուն մեր սիրելի պատմական կերպարներից, ցանկություն հայտնեցինք, որ տնենք երեխին, մեկը Տիգրան, Արքայից Արքայի անունը, մյուսը Նժդեհ, Սպարապետի անունը մեր սիրելի,
մեծամասնությունը որոշեց, որ արքայից արքայան գտնենք, իսկ Նժդեհյանն հավանաբար 300 զավակ են, ոնց լինի, որ մեծանան մեկը 100 որդի չունենա, Նժդեհ ուրեմն նրանք գտնեն։ Մեր զրույցը երկար-երկար է ձգվում։ Մեր հերոսը պատմում է իր հույսերի, իր երազանքների մասին։ Իսկ ես մտածում եմ. Գուցե իրոք մի ծաղկով էլ է գարուն լինում։ Ինչպես ազգային բանակի մյուս, այնպես էլ հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները պարբերաբար ստուգվում են պաշտպանության նախարարության և զինված ուժերի գլխավոր շտաբի ղեկավար կազմի կողմից։ Նամանաբնույթ վերջին ստուգման ժամանակ հակաօդային պաշտպանության զորամասերից մեկի անձնակազմը մարտունակության բարձր աստիճան է ցուցաբերել։ Ահա այսպես ամենօրյա առավոտյան տողանի ժամանակ հակաօդային պաշտպանության զորամասերից մեկի անձնակազմը հրահանգավորվում ու պատրաստվում է ծառայողական պարտականությունների իրականացմանը։ Իսկ այդ պարտականությունների ամբողջական շրջանակը Հայաստանի Հանրապետության օդային տարածքի անվտանգության լիակատարապահովումն է։ Զորամասի հրամանատար գնդապետ Սամվել Գրիգորյանը վերջին ճշտումներն է կատարում, հստակեցնում մարտական խնդիրները, և ամեն օր տողանը տեղի է ունենում հանդիսավորությամբ Զորամասի հոգևոր սպասավորի օրնանքով և բարեմաղթանքներով։ Այնուհետև ուղևորվում ենք Զորամասի հրամանատարական կետ շուրջօրյա մարտական հերթապահությանը տեղում հետևելու համար։ Հայտարարվում է թիվ 1 պատրաստականություն՝ տագնապի ազդանշանը ստանալուն պես մարտական հաշվարկները հաշված վարկյաններում զբաղեցնում են իրենց տեղերը, միացնում զորատեսակի տեխնիկական միջոցները և սարքավորումները ֆունկցիոնալ ստուգում իրականացնելու համար։ Յուրաքանչյուր հաշվարկ ստուգելուց հետո զեկուցում է սարքավորման մարտունակության հերթապահությանը պատրաստ լինելու վերաբերյալ։ Իր հերթին հաշվարկի պետը, ամփոփելով զեկույցները, զեկուցում է զորամասի հրամանատարին անձնակազմի թիվ 1 պատրաստականությանը բերվելու վերաբերյալ։ Այսպիսով հաշվարկը պատրաստ է կատարելու մարտական խնդիրը։ Հայաստանի Հանրապետության օդային տարածքում հայտնվող բոլոր օբյեկտների թռիչքները սկզբից մինչև վերջ վերահսկվում են հերթապահ ուժերի կողմից։ Այս բարդ մեխանիզմի բոլոր օղակները գործում են ներդաշնակ, հստակ, առանց վրիպումների և բաստողումների, այլ կերպ չի էլ կարող լինել, քանի որ Հանրապետության տարածքը պետք է մշտապես զերծ լինի անկոչ հյուրերից և թշնամական ոտնձգություններից։ Զորամասի բոլոր ստորաբաժանումների շուրջօրյա հերթապահությունը միշտ գտնվում է զինված ուժերի բարձրագույն հրամանատարության ուշադրության կենտրոնում։ Հերթապահ ուժերը բարբերաբար ստուգվում են պլանային և հանկարծակի ստուգումներով։ Ապրիլ 2-ին պաշտպանության նախարարը եղել է պլանային այցով մեր ստորաբաժանումներից մեկում, որտեղ ստուգվել է հերթապահ ուժերի մարտունակությունը։ Դիվիզիոնը ժամանակին բերվել է համար 1 պատրաստականության, եւս 1 անգամ հաստատելով երկրի օթային սահմանների պաշտպանությունը ապահովելու պատրաստականությունը։ Զորամասը մարտունակ է եւ այսուհետ եւս պատրաստ է անել ամեն ինչ մեր ժողովրդի խաղաղությունը եւ անդորը ապահովելու համար։ Հրամանատարական կետից ուղևորվեցինք իր մարտավարամասնագիտական հմտությունների պատշաճ աստիճանով աչքի ընկնող հակաօդային պաշտպանության ստորաբաժանում՝ Զենիթ-արթիրային համալիրի ամենօրյա ծառայողական առօրյային ծանոթանալու նպատակով։ Փոխգնդապետ Գառնիկ Պետրոսյանի հրամանատարությամբ գործող ստորաբաժանումը պաշտպանության նախարարի կողմից ուսումնական տագնապ հայտարարելու ընթացքում մարտունակության բարձր աստիճան է ցուցաբերել, ինչի մասին նախարարը համապատասխան գրառում է կատարել ստորաբաժանման մատյանում։ Այս գնահատականն էլ ավելի է պարտավորեցրել անձնակազմին, այսուհետ ևս պահպանելու նվաճած դիրքերը, բարձրացնելու մարտունակությունը։ 2012 թվականին դիվիզիոնը լավագույնն է ճանաչվել հակաօդային պաշտպանության զորամասում, իսկ զորատեսակի տարբեր զորամասերի մրցույթի ժամանակ էլ հաշվարկը առաջինն էր տվյալ սպառազինության համալիրների շարքում։ Նշենք նաև, որ 2001 և 2003 թվականներին դիվիզիոնը հաջողությամբ է մասնակցել Աշուլուկ զորավարժանում անցկացված ԱՊՀ պետությունների զինված ուժերի համատեղ զորավարժություններին, արժանանալով գերազանց գնահատականների։ Դիվիզիոնի բազայի վրա բազմիցս ուսումնամարզական միջոցառումներ են անցկացվել։ Այստեղ են իրենց ստաժավորումը իրականացնում Արմենակ Խանփերյանցի անվան ռազմաավիացիոն ինստիտուտի կուրսանտները, և ուրեմն հարկ է շարունակ զարգացնել և կատարելագործել համակարգի զորատեսակի բոլոր միջոցները, տեխնիկական և մարդկային։ Հայաստանի երկինքն էլ պետք է մշտապես ջինջ ու խաղաղ լինի։
Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայտարարում է, որ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական և Մարշալ Արմենակ Խամփերյանցի անվան ռազմական ավիացիոն ինստիտուտներում 20 թվականի սեպտեմբերի 1-ից կազմակերպելու է 1 տարի ժամկետով սպայական դասընթացներ։ Դասընթացներին կարող են մասնակցել պարտադիր զինվորական ծառայության 2013 թվականի գանանային զորակոչի ենթակա քաղաքացիական բարձրագույն կրթությամբ զորակոչիկները։ Դասընթացին մասնակցելու ցանկություն հայտնած զորակոչիկները պետք է դիմեն իրենց տարածքային զինկոմիսարիատներին։ Դասընթացները կազմակերպելու են հետևյալ մասնակիտություններով։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտում հրետանավոր, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Մարշալ Արմենակ Խամփերյանցի անվան ռազմական ավիացիոն ինստիտուտում հակաօդային պաշտպանություն կապավոր։ Ընտրված զորակոչիկների հետ 20 թվականի հուլիսի 1-ից ինստիտուտներում կանցկացվեն երիտասարդ զինվորի ծրագրով 8 շաբաթյա դասընթաց, որից հետո նրանց հետ կկնքվեն մեկամյա ուսուցման ժամկետով սպայական դասընթացին մասնակցելու և հետուսումնական 3 տարվա պայմանագրային զինվորական ծառայություն անցնելու մասին պայմանագրեր և կգրանցվեն որպես կուրսանտ։ Ուսումնառությունն ավարտելուց հետո զինծառայողներին կշնորհվի առաջին սպայական լեյտենանտ զինվորական կոչումը և նրանք վիճակահանության կարգով կնշանակվեն համապատասխան դասակի հրամանատարի պաշտոններում։ Ուսումնառության և հետուսումնական ծառայության ընթացքում զինծառայողները կօգտվեն դրանց համար օրենքով նախատեսված բոլոր սոցիալական արտոնություններից և դրամական վճարումներից։ Վիճակահանության ընթացքում արտոնություն կտրվի ուսումնառությունը գերազանցությամբ ավարտածներին, զոհված ու պատերազմի ժամանակ վիրավորված ու հետագայում ստացած վերքերից մահացած ազատամարտիկների որդիներին։ Կոնտակտային հեռախոսներ 29 43 39 29 44 32։ Լավագույններին ի հայտ բերելու և խրախուսելու նպատակով զինված ուժերում յուրաքանչյուր տարի անցկացվում են տարաբնույթ մրցույթներ և ստուգումներ։ Ներկայացվող տեսանյութն էլ անդրադարձ է 2012 թվականի ամփոփիչ ստուգումների արդյունքում լավագույնը ճանաչված զինվորական ճաշարանի առօրյային ու անձնակազմին։ Անցյալում են այն տարիները, երբ զինվորին սննդի բավարար չափաբաժնով ապահովումը որոշակի խնդիր էր ներկայացնում զինված ուժերի համար։ Ներկայումս չես գտնի զորամաս, որտեղ զինվոր նորվա ավարտին խոստովանի, թե քաղցած է։ Ավելին, այսօր արդեն հայ զինվորին տրամադրվող սննդի անբաժան մասն են կազմում այնպիսի կերակրատեսակներ, որոնք միշտ չէ, որ հանդիպում են ընտանեկան առօրյա սեղանին։ Սակայն չշտապենք և զինվորական ճաշարաններին նվիրված մեր անդրադարձը սկսենք ամենասկզբից։ Զինվորական ճաշարանում աշխատանքային օրը մեկնարկում է հիգենիկ մակրության ապահովմամբ։ Դրա շրջանակում ճաշարաններն ամեն օր մանրակրկիտ կերպով ախտահանվում են մակրող միջոցներով։ Մինչ ճաշարանում տեղադրվում է սպասքը, խոհանոցում պատրաստվում են օրվա աղցանն ու ճաշատեսակները։ Հարկ է նշել, որ Պաշտպանության նախարարության բոլոր զորամասերում առանց բացառության սննդի պատրաստումը վստահվում է բացառապես պայմանագրային հիմունքներով զորամասերում աշխատանքի անցած փորձառու խոհարարներին։ Նրանցից մեկն էլ Տիկին Գենավարտն է, ում որդին վերջերս է վերադարձել ազգային բանակից։ Ճաշարանի ավագ խոհարարը խոստովանում է, որ որպես մայր անում է առավելագույնը, որ իր ճաշատեսակները հնարավորինս քիչ տարբերվեն ծնողի ձեռքով ու հոգատարության պատրաստված կերակուրներից։ Այս 12 տարվա մեջ բոլոր զինվորները ինձ համար իմ բալիկներն են, իմ տղաներն են։ Որ նոր եմ եկել բանակ, այն ժամանակ զինվորներ էին աշխատում խոհարարների տեղ, ասենք զինվորի արածը մի քիչ ինչ էր, բայց հիմա խոհարարները լրիվ մաքուր, ակուրատնի, լրիվ տնավարի էլի։ Զինվորական ճաշարանում պատրաստված կերակուրները, սակայն, բացի համային հատկանիշներից, պետք է համապատասխանեն հիգենիկ անհրաժեշտ պահանջներին։ Այդ վերահսկողությունը իրականացվում է զորամասային բուշկետի կողմից։ Նախքան սննդի ընդունումն արդեն պատրաստի կերակուրները համտեսվում են բուշկետի հերթապահ բժշկի կողմից, և միայն նրա մատյանում արված համապատասխան գրառումից հետո է թույլատրվում ճաշատեսակների տրամադրումը զինվորներին։ Սննդի որակական հատկանիշներից զատ բուշկետի աշխատակիցները ստուգում են նաև ճաշարանի հիգենիկ վիճակը և սպասքի մակրությունը։ Ամենօրյա հետևողական աշխատանքի շնորհիվ մեզ հյուրընկալած զինվորական ճաշարանում, օրինակ, իսպար բացակայում էր նմանաբնույթ այլ ճաշարաններին բնորոշ հոտը։ Բացի դրանից, ինչը պակաս կարևոր չէ, 2 տարի շարունակ զորամասային ճաշարանում սնվող զինծառայողին տրամադրվող սնունդը իրավամբ աչքի է ընկնում թարմությամբ և որակական ցուցանիշներով։ Ճաշարանի պետը, նշելով, որ գաղտնիքը ճաշարանի անձնակազմի զինվորների հանդեպ առկա սրտացավությունն է, նաև հավելում է, որ իրենք անում են ամենայն հնարավորը զինվորներին բացառապես լավագույնը մատուցելու համար։ Դա պետք է մտածես, որ քո երեխան է առաջի հերթին։ Առաջի հերթին քո երեխան է, դու քո
ազգիտը մարեսան, թշնամբաբար չես աշխատում, դու աշխատում ես քո համար, քո ընտանիքի համար, աշխում ենք մեր ընտանիք, հետի մեզ բավարարում է, որ մենք մեզ մասին մտածենք, մեր երեխեքի մասին մտածենք, իրանք չհիվանդանան առաջերտին հենց սննդից։ Ասվածը լոկ խոսքեր չեն, այստեղ իրոք զինվորներն ապահովված են թարմ և համեղ սննդով։ Դրա վառ ապացույցը, ինչ խոսք սննդի ընդունումից հետո սեղաններին մնացած դատար կապսեներն են։ Ծառայության հենց առաջնորդվանից, որ մտել եմ ճաշարան, հասկացել եմ, որ իրոք այստեղ կարելի է ուտել ախորժակով, ինչպես տանը։ Ամենագլխավորը ինձ համար կոնկրետ ճաշարանում մաքրությունը և սանհիգենիկ վիճակի պահպանումը, որ իրոք մեր ճաշարանում պահպանվում է, այսինքն թե ամանեղենի մաքրությունը, թե կացաների մաքրությունը, շատ համեղ իրոք, ինչպես տանը ես հաց կուտեմ, այնպես էլ այստեղ եմ ուտում։ Զորամասի զինծառայողների կարծիքը կիսում են նաև գլխավոր շտաբի թիկունքի վարչությունում, որի կողմից 2012 թվականին անցկացված ամփոփիչ ստուգումների արդյունքում ճաշարանը զինված ուժերի զորամասային ճաշարանների շարքում երկրորդ տարին անընդմեջ լավագույնն է ճանաչվել։ Դա ոչ միայն անչափ պատվաբեր է, այլև պարտավորեցնող, նկատում է ճաշարանի պետը, միաժամանակ ընդգծելով, որ իրենք մտադիր են անել առավելագույնը այս տարի ևս լավագույնի կոչման արժանանալու համար։ Զինվորական ճաշարանում աշխատանքը եռում է օրնի բուն։ Սննդի ընդունումից հետո հարկավոր է լվանալ սպասքը և անցնել նոր կերակրատեսակների պատրաստմանը։ Զորամասում սնունդը պետք է պատրաստ լինի դրա համար նախատեսված ժամանակահատվածում։ Դա էլ նշանակում է, որ հապաղելու ժամանակ չկա։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Բանակային կյանքի լրահոսին կարող եք ծանոթանալ նաև Պաշտպանության նախարարության 3w.mil.am պաշտոնական կայքի և 3w.haizinvor.am կայքի էջերում։ Իսկ վաղը կեսօրին հետևեք զինուժի կիրակնօրյա թողարկմանը։ Մնացեք խաղաղությամբ և մինչ նոր հանդիպում։